Սովորել է Չայկովսկո անվան երաժշտական դպրոցի դաշնամուրային բաժնում։ Այնուհետև ընդունվել է Կոմիտասի անվան Երևանի պետական կոնսերվատորիա, կոմպոզիտորական բաժին։ 1985 թվականից տեղափոխվել է Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Լոս Անջելես քաղաք։ Հեղինակել է բազմաթիվ երգեր, այդ թվում Փոքրիկ աշխարհ մանկական երգարանը։ Այս տարի Կոմիտասի անվան կամերային երաժշտության տանը տեղի ունեցել նրա ստեղծագործական երեկոն։ Ստեղծագործությունները ներկայացրել են Աճեմյանի անվան երաժշտական դպրոցի երգչախմբի և տաղարան համույթի սաները, Մաեստրո Սետրակ Երկանյանի ղեկավարությամբ։ Երաժշտական պատմության հյուրը Մարի Սարգսյան Չինկեզյանն է։ Երաժշտությունը մեր ընտանիքի մեջ մասնագիտություն որպես չկար, բայց երաժշտության հանդեպ սերը միշտ եղել է։ Իմ հայրը շատ լավ ձայն ուներ և շատ երաժշտական մարդ էր։ Ինքը ամեն իրիկուն գործից հետո նստում էր ու շարականներ էր երգում։ Ճաշից հետո կարծես սուրճի հետ շարականները մեր կյանքի մասն էր դարել։ Եվ մենք բոլորս համախմբվում էինք այդ սեղանի շուրջ, այդ երաժշտության շուրջ, կիսվելով օրվա պատահածների մասին, խոսելով իրադարձությունների մասին, բայց մեր տանը երաժիշտ չի եղել։ Էլի եմ ասում, սերը շատ մեծ է եղել և երևի դա առաջնորդ հանդիսացա, որ ծնողներս նշմարեն երաժշտական հատկությունը, եթե կային մեջ, և առաջնորդ են դեպի այն։ Առաջին քայլերը սկսեցին երևի շատ կանուխ, որը որ ոչ մասնագիտական էր, իմ ծնողները դաշնամուր գնեցին քրոջս համար, Ալիսի համար, երևի ես 3 տարեկան էի կամ 4 և այդ տարին քույրը սկսեց դաշնամուրի դասերը, բայց ես իրենից շատ էի դաշնամուր զբաղեցնում, և ծնողները, դրանից բացի մայրս միշտ նկատում էր, որ ես հենց մեր հարևանը դաշնամուր է նվագում, ես այդ պատի տակ նստում եմ ու չեմ շարժվում, որ երեխաները խաղում էին բակում, ինձ չէր հետաքրքրում, դա ինձ հետաքրքրում էր ինչ երաժշտություն, որ ես լսում էի, և ինքը հասկացա, որ ես սեր ունեմ դրա հանդեպ, հետո մի քիչ ուշ արդեն ինքը տեսա, որ ես դաշնամուրի վրա փորձում եմ իմ առաջի քայլերը անել, և հետո մասնագետի տարավ, այդպես համոզվեց, որ երևի իմ ուղին պիտի երաժշտությունը լինի, և կարծես այդպես էլ եղավ։ Ես շնորհակալ եմ իրենց, որ ինձ քաջալերեցին, չնայած նրան, որ իրենք այդ երաժշտության մեջ դեռ փորձ չունեին, ուղղակի սիրում էին իրենք։ Դաշնամուրով սկսվեց և ընդունվեցի Չայկովսկո անվան երաժշտական դպրոցը, իմ կյանքում եղել են շատ սիրելի մարդիկ այդ դպրոցում աշխատող և ոչ այդ դպրոցում աշխատող, որոնք ամբողջ կյանքիս ընթացքում եղան իմ կողքին, նրանցից մեկն են Ազելի Աթայանը և իր ամբողջ ընտանիքը, Աթայանների ընտանիքը, իրենք ամբողջ ընտանիքով եղել են իմ հիմքը։ Նրանցից բացի իհարկե հետագայում եղան Էդվարդ Բաղդասարյանը, Գրիգոր Եղիազարյանը, դպրոցում Իրինա Սամսոնովն անում սոլֆեջոյի դասատուն, և շատ-շատ ուրիշ դասատուններ և ղեկավարներ, որոնք ինձ ընթացք էին տալիս այս տարիներին։ Ես նրանց շատ մեծ սիրով եմ հիշում։ Ճանապարհի նպատակներ ունեինք, ընտանիքը դիմել էր Ամերիկա գալու համար, և ինձ թվում էր, թե ես ժամանակը չեմ ունենա, կոնսերվատորիայում սովորելը, առիթը չեմ ունենա, բայց ես շատ երջանիկ եմ, որ դա ինձ վիճակվեց, ես սովորեցի կոնսերվատորիայում,
մեծ ուսուցիչների մոտ Գրիգոր Եղիազարյանի, Էդվարդ Բաղդասարյանի եւ շատ ուրիշ կոմպոզիտորներ եւ երաժիշտներ առաջնորդեցին մեր քայլերը եւ ես այնքան սիրով ու հպարտությամբ եմ հիշում այդ բոլոր դասերը, բոլոր շփումները, որ մենք իրար հետ ունեցել ենք։ Ես վստահ եմ, որ հիմա էլ կան այդպիսի մարդիկ, որոնք կոնսերվատորիայում աշխատում են եւ նոր այսօրվա սերնդին են առաջնորդում։ Ես 8-րդ դասարանից արդեն որոշում կայացավ իմ մեջ, որ ես պիտի կոմպոզիտորական ուղղությամբ գնամ եւ այդ տարիներին Էդուարդ Բաղդասարյանը կարծես նվիրումով ինքը, չգիտեմ, ինչ քանի ժամեր է աշխատում այդ դպրոցում, բայց մենք իրեն գտանք։ Եվ ինքը եղավ իմ ուսուցիչը, առաջնորդը այդ տարիներից սկսած 8-րդ դասարանից, եթե ոչ ավելի կանող։ Եվ մենք սկսեցինք պարապմունքները, որից հետո կոնսերվատորիայում արդեն Գրիգոր Եղիազարյանի մոտ, որը ինձ անվանում էր իր թորնիկը, որովհետև ասում էր, Էդուարդ Բաղդասարյանը եղել է իմ ուսանողը, դու էլ հիմա իր ուսանողն ես, այսինքն իմ թորնիկը կհամարվես։ Կարծես բնական էր ստացվում, ես ուզում էի ստեղծագործել եւ այդ ամենը ավելի ճիշտ ուղու վրա դրեց իհարկե Բաղդասարյանը, նա շատ ուզում էր, որ հայ երաժիշտները մնան հայկական հիմքերի վրա, որին նույնպես շարունակեց այդ Գրիգոր Եղիազարյանը, այդ հիմքերը հենց այնպես միայն լադերը շտկելով չէր արտահայտվում։ Իրենք ուզում էին դու հոգուդ մեջ այդ մտայնությունը ունենաս եւ ուզում էին դա ճիշտ ձևով արտահայտվի դաշնամուրային գործերում կամ որևէ այլ ժանրում։ Ամեն դա պետք չի, որ արհեստականորեն մցվի։ Ինձ թվում է, որ դա այն հիմքը, որ նրանք են դրել, արդեն օգնեց, որ դա բնականորեն արտահայտվի մեր աշխատանքներում, ոչ միայն իմ, այլ իրենց մյուսաների։ Էդվարդ Բաղդասարյանը ինչպես էր իր ոճը։ Ինքը ասում էր, մի փոքր ֆոլկ մեղեդի էր տալիս եւ ասում էր, դու սա դարձրու դաշնամուրի կտոր։ Եվ այդպես ես սկզբում շատ ինձ համար խորթ էր, ես ինձ թվում էր, ես ոչինչ չեմ կարողանա անել։ Ինձ թվում է, ինչ որ անում եմ, հիմա պիտի տանեմ դասարան եւ ինքը ասի, ի՞նչ ես արել, ի՞նչ ես վերել, բայց ինքը շատ լուրջ էր վերաբերվում այդ ամեն մի սկսնակ քայլին մեր, ոչ միայն իմ, բոլորի, եւ առաջնորդում էր ամենայն լրջությամբ, եւ դա մեզ ուժ էր տալիս կարծես հավատալ մեր աշխատանքին, որ որ շատ մեծ հատկություն է ուսուցիչի համար, որ աշակերտը հավատա, որ ինքը մի բան կարող է անել։ Եվ այդ տարիներին ես հիշում եմ Գևորգ Արմենյանը, կոմպոզիտոր, մի քանի դեռ դպրոցական տարիներին, մի քանի աշակերտների, ովքեր որ այդ աշխատանքները ներկայացրել էին, մեզ տարավ հեռուստատեսության ստուդիա եւ ամեն մեկս կատարեցինք մեր գործերը, այնքան ուրախ էինք, որ մենք հեռուստատեսությամբ պիտի ցուցադրվենք, այդպես ես շատ հիացած եմ իրենց քաջալերմամբ, իրենց ուղություն տալու հատկություններով շատ։
Ես տեղափոխվեցի 5-րդ կուրսի կեսին։ Ամուսինը, այսինքն այդ ժամանակ ամուսինս չէր, եկավ, ծանոթացանք։ Եվ հետո այդպես ստացվեց, ես պիտի գայի Ամերիկա, եւ 5-րդ կուրսում եկա, տեղափոխվեցի Ամերիկա։ Ինչքան որ իմ ընտանեկան եւ աշխատանքային հնարավորությունները ինձ ցույլ են տվել, այո, իհարկե կուզենայի ավելի ակտիվ լինել, ավելի մեծ գործունեություն ունեցած լինել, բայց ես շնորհակալ եմ այն հնարավորության համար, ինչ որ ունեցել եմ, եւ այո, մասնակցել եմ շատ որոշ մրցումների, մի քանի մրցանակներ շահել եմ, մասնակցել եմ տարեկան, այսինքն հերոստատեսության հաղորդումներին, եւ այնտեղ տարել եմ իմ աշակերտներին, շատ անգամ ոչ շատ պատրաստված վիճակում, որովհետեւ փորձեր անել բան, բայց նորից եղել է հաջող, իմ երկերն ենք ներկայացրել, նոր տարվա երկերը, եւ այդ բոլոր հարցերում շատ մարդիկ ինձ ընդառաջել են։ Աշխատանքի բերմամբ աշխատել եմ ամերիկյան հիմնարկում, այսինքն կազմակերպչական լիդեր եմ եղել, եւ իմ թիմում եղել են 15 հոգի։ Այս 15 հոգին գիտեին, որ որտեղ ես կամ պիտի երաժշտությունը լինի։ Մեր թիմում կար Ջուլիարդի դպրոցում սովորած Միկին, որ նույնպես դաշնակահար էր, եւ այդ կնոջ հետ Շիլա էր անունը։ Այդ կնոջ հետ մենք կարողանում ենք այնպես դասավորել, մեր արդեն մեր գործի բնույթն էլ էր, որ պետք էր այդ մարդկանց ամենա լավ մակարդակի կյանք ապահովել։ Ես աշխատել եմ մի տեղում, որտեղ որ ապրել են, ոչ թե ապրել են, այլ իմ օֆիսը հենց այդ շենքի մեջ էր, որտեղ որ ապրել են մեծահասակները, հրեա ազգությամբ մեծ մասամբ հրեաներ, եւ այդ կազմակերպչական գործի մեջ մենք միշտ մտցրել ենք երաժշտությունը, ոչ թե ոչ միայն մենք, այլ հրավիրել ենք շատ շատ երաժիշտների, ցուցահանդեսներ ենք կազմակերպել, այդ երաժիշտները եկել են եւ իրենց ժամանակը տրամադրել են շատ անգամ ձրի առանց որևէ շահախնդրության, որովհետեւ իրենք հասկացել են, թե ինչ կարևոր է մեծ մեծահասակներին հարգելը, ինչ կարևոր է այդ տարիները նույնպես հագեցած անցկացնելը, մոտենալ սիրով, չնայած իրենց limited, իրենց սահմանափակումների առողջական, եւ այդ երաժշտությունը, որը որ մենք կարողացել ենք իրենց ապահովել եւ նվիրել, իրենց դեմքի վրա մենք զգում էինք այդ պայծառությունը, որ իրենք զգում էին երաժշտությունը լսելիս։ Ես շատ ուրախ եմ դրա համար։ Ճիշտ է, մենք շաբաթը 1, շաբաթը 2 անգամ մենք էլ էինք նվագում, այնտեղ ամեն առիթ գործածում էինք, որ երաժշտությունը պակաս չլինի, բայց բացի դրանից էլ ուրախ եմ, որ մենք կարողացանք շատ ուրիշ մարդիկ հրավիրել եւ այդ գործը շարունակել եւ այդպես ապահովել իրենց կյանքի այդ տարիների բարձր մակարդակի ապրելակերպը։ Ինձ համար դա շատ կարևոր էր։ Ես կուզեմ տեսնել դա ամենտեղ, ամեն երկրում։ Դրա համար ես շատ երջանիկ եմ, որ կարողացա իմ սիրած մասնագիտությունը
նաև շրջապատիս հաղորդել և մաս դարձնել։ Մի երկ եմ գրել, What does Christmas mean to you? Ինձ ես շատ սիրում եմ Christmas-ը, երևի, որովհետև կապված է Քրիստոսի ծննդյան հետ, ես հավատում եմ։ Եվ այդ երկը ես ուղարկեցի մի մրցույթի ամերիկյան, որտեղ հետաքրքրություն եղավ և այդ publisher-ներից մեկը ինձ զանգեց, իր անունը Leroy Lovett, Leroy Lovett, ինքը շատ ազդեցիկ մարդ է եղել երաժշտության բնագավառում և ինքը, մենք հանդիպեցինք իրար հետ, շատ քննարկեցինք երգեր, ինքը նստեց իմ դաշնամուրով իմ երգը նվագեց, որից ես արդեն շատ հուզվեցի և ուրախացա, ինքը ասեց, որ ինքը սայն կանի և այդ երգը պաբլիշ կանենք, բայց շատ դրանից չանցած, ինքը մահացավ, տարիքով շատ մեծ էր, ինքը աշխատել է Նատ Քինգ Քոլի հետ և ուրիշ մեծ երաժիշտների հետ, ես շատ շոյված էի, որ իր հետաքրքրությունը գոնե այդ երգով արտահայտվեց, կան էլի ուրիշ երգեր, դրանցից մեկներ ես հիշում եմ, որը կատարվեց այս համերգին, և Մայստրո Սետրակ Երկանյանը դաշնամուրային մասը կատարեց և Լուսինեն կատարեց վոկալը, շատ լավ, շատ հիացած։ Մանկական երգերի կատարող Թալինը իմ շատ երգերից է կատարել, շատ երկրներում, որոնցից մեկն է Թուրքիան և Թուրքիայում իր կատարման ժամանակ, այս երգը կոչվում է «Ով եմ ես»։ Այդ երգի կատարման ժամանակ իր պատմությունից ես շատ հուզվեցի, ասեցին, որ հենց Թալինը սկսել է երգել, բոլոր երեխաները, հայ երեխաները, մանուկները, 5-6 տարեկան, 10 տարեկան, ոտքի են կանգնել և սկսել են այդ երգը բոլորը իրար հետ երգել։ Ինձ համար շատ հուզիչ է այդ պատմությունը, որովհետև օտար երկրում ապրելով երեխաները դեռ լեզուն դժվար են պահում, ուր մնաց երգը երգեն և այն էլ իմ երգը, ես շատ ուրախ եմ և հուզված եմ այս պատմությունների համար։ Գիտեք ինչպես է, թեմաները նույն թեմաներն են, ինչ-որ մեծերին է վերաբերվում, միայն մանկական լեզվով ես արտահայտում դա, ես չեմ կարող, այսինքն բացառությամբ մի քանի երգի շնիկների, ծիտիկների, այդ բաները իհարկե պետք է իրենց լեզվով ասես, բայց օրինակ զինվորի երգը, ես գրեցի զինվորի երգ, որը որ զինվորի մասին է, ես չեմ ուզում դա դարձնել
կատակերգ, չեմ ուզում դարձնել դա մի թեթև մի բան։ Ես ուզում եմ արտահայտել այն միտքը, ինչ որ իսկապես զինվորն է ներկայացնում, մեր հայ զինվորը, հայրենիքի պաշտպանը։ Դա կարող ես ներկայացնել մի քիչ պարզ լեզվով, բայց երեխաները դա անցնում են շատ լուրջ, եւ իրենք դրան մոտենում են ամենայն լրջությամբ։ Եվ դա հենց իմ ցանկությունն էր։ Եվ ես շատ զգացի, որ իրենք շատ մեծ կարողանում են հասկանալ քո ասածը, կարողանում են արտահայտել քո ասածը, նույնիսկ քո պատկերացրածից լավ։ Այդ երեխաները, որ եկան եւ երգեցին, ես ասում եմ, այդքան լացած չկա իմ կյանքում, ինչ որ այդ երկու ժամվա ընթացքում ես նստած տեղը լաց էի լինում, բայց թույլ էի տալիս ինձ։ Համերգը, որ մենք ունեցանք, դրա մի մասը, այդ համերգի ստեղծագործությունների մի մասը ես գրել եմ ուսանող տարիներին, որոնցից մեկն էր Սարեցու պարը, խմբերքային շարքը, տրիոն եւ մի քանի այլ գործեր, եւ մնացածները, որոնք շարունակվեցին որպես մանկական երգեր, որպես ասենք pop երաժշտություն, ես շարունակեցի գրել Ամերիկայում, դրանցից ոմանք կատարվեցին, եւ ամենամեծ ուրախությունը ինձ պատճառեց այն փաստը, որ դրանք կատարվեցին Հայաստանում։ Դրանից մեծ երազանք չի կարող ունենալ մի երաժիշտ, որ իր գործերը կատարվեն իր հայրենիքում, հայրենի հողի վրա, հայ մարդկանցով, հայ երեխաներով։ Ինչքան հուզիչ էր ինձ համար, որ այդքան երեխաներ բեմ բարձրացան Մարինե Ավետիսյանի եւ Անուշի հսկողության ներքո, այդ դպրոցի, Աճեմյան դպրոցի, երաժշտական դպրոցի օգնությամբ։ Այդ երեխաները կատարեցին իմ երգերից մի քանիսը, եւ Սեթրակ Երկանյանի փոխադրությամբ գործիքային, եւ նույնպես կատարվեց Լուսինեի մասնակցությամբ իմ երկերից մեկը, հիշում եմ։ Ես շատ զգացված եմ այս ամբողջ ուշադրության համար, ինձ համար սա նվեր է։ Եվ չեմ ուզում որ մոռանալ որևէ մեկի անունը, բայց իհարկե այդքան ժամանակ ունենք, որ բոլոր ինձ օգնողների, քաջալերողների, կատարողների, երաժիշտների անունները նշեմ, բայց հավատացեք, ես շատ գնահատում եմ իրենց, ես շատ հիացած եմ իրենց աշխատանքով եւ իրենց մասնակցությամբ։ Բայց ամենամեծ շնորհակալությունը ես երևի պիտի ասեմ իմ մանկության ընկերուհի Հասմիկ Գասպարյանին, որը ամբողջ այս համերգը իմի բերեց։ Նա նկարչուհի է, վաստակավոր նկարչուհի, նա հրաշալի երաժիշտ է, հիանալի մարդ է եւ շատ լավ ընկեր է ոչ միայն ինձ, այլ նաեւ մեր դասարանի մյուս երեխաներին, որոնք հիմա արդեն մեծ մարդիկ են։ Մենք 5 տարեկանից 6 տարեկանից եղել ենք իրար կողք, եւ մեր կապը շատ ավելի նորոգվեց, վերանորոգվեց եւ ամրացավ, եւ այս համերգի միջոցով ես ուղղակի խոսքեր չունեմ ասելու, թե ինչքան շնորհակալ եմ նաեւ մեր հայ ժողովրդին, որ եկան եւ հարգեցին իմ երաժշտությունը,
ուզում եմ հավատալ, որ որոշ երկեր կամ կտորներ էլ կկատարվեն ապագայում։ Երջանիկ եմ ասելու, որ դարձել եմ կոմպոզիտորների միության անդամ, պարոն Արամ Արամսաթյանը ինձ ընդառաջեց եւ իրենց ամբողջ թիմի հետ այս վերջերս վերջի ամիսներին նվիրական հարց էր ինձ համար սա։ Եվ այնքան ուրախ եմ, որ ես մեկն եմ այդ թիմից, մեկն եմ, մի ներկայացուցիչ եմ կոմպոզիտորների միության անդամ եմ, դրա համար շատ շնորհակալ եմ, շատ։ Քանի որ ես առիթ չի եղել Հայաստան գամ, այսքան տարիներ, միայն 5 տարի առաջ մի քանի օրով եկա եւ գնացի, շատ առիթ չեմ ունեցել այդ գործով զբաղվելու կամ մյուս երաժիշտները հետ կապ ունենալու, բայց ինձ թվում է, որ այս մի քանի օրը ավելի մեծ առիթ կլինի, որ այդ հարցերով զբաղվենք եւ մի քիչ փորձենք հասկանալ, ինչը հետաքրքիր կլինի, ինչը փոփոխության կարիք կունենա։ Ես շատ կուզեմ իրար հետ աշխատել եւ ըստ դրա որոշ բաներ ձեռնարկել։ Ես կյանքը սիրում եմ, դա է իմ բնութագիրը։